Դիլիջանի կոլորիտին համապատասխան փայտե տնակներ են կանգնած Օրջոնիկիձե փողոցում։ Դեռ 2021-ին է առաջին հյուրատունն այստեղ կառուցվել ու դարձել ընտանեկան բիզնես՝ անմիջական և հաճելի մթնոլորտով։ Սկսել ենք մեկ տնից, հիմա ունենք երկուսը, պատրաստում ենք երրորդն էլ ունենանք։ Այսօր երկու հյուրատները միասին կարող են ընդունել մինչև 18 հյուր։ Լիլիթն ասում է, շատ են մարդիկ, ովքեր ամեն տարի գալիս են հենց այս հյուրատուն, նախընտրելով ոչ միայն հյուրատան դիրքը, այլև սեփականատերերի ջերմությունը։ Դե մեծ է, գողտրիկ է, առանձին, մաքուր ա լինում միշտ։ Հիմնադիրները բիզնեսն ընդլայնելու միտք ունեն։ Զարգացման հաջորդ քայլը ու երրորդ հյուրատուն ունենալը հնարավոր է դարձել Կոնվերս բանկի կին ձեռնարկատերերին աջակցության «Կանայք բիզնեսում» պրոդուկտի շրջանակում։ Հիմա արդեն Կոնվերսից մեծ գումար երկրորդ բիզնեսի համար ենք վերցրել, որը որ շատ մատչելի, շատ լավ, Կոնվերս բանկը մեզ աջակցել է ու շատ նորմալ տոկոսադրույքով գոհ ենք իհարկե։ Բանկի ֆինանսավորմամբ արդեն կառուցվում է նոր փայտյա եռանկյունաձև ժամանակակից առանձնատունը։ Ամռանն արդեն այստեղ ավելի շատ հյուրեր կընդունեն։ Հնարավորությունները փոխվում են և ընդլայնվում են Կոնվերս բանկի հետ։